Սալվադոր Դալիի քանդակի ամենախոշոր մասնավոր հավաքածուի մեջ Միլոսյան Վեներայի դասական անտիկ արձանից ոգեշնչված կնոջ դալիական ֆիգուրներն են, դրանց մեջ ամենահայտնին գզրոցներով Վեներան։ Կինը գաղտնի երևույթ է, գաղտնիքներն էլ բազմաթիվ գզրոցներում են թաքնված։ Այս քանդակները ստեղծվել են Սալվադոր Դալիի կողմից հեղինակային իրավունքով Դալիի օրիգինալ, Դալիի ձեռքով պատրաստված գաղապարների հիման վրա։ Եվ սահմանափակ քանակությամբ թողարկվել են և սերտիֆիկատներով վաճառվել են։ Կրկնօրինակ չեն, ինչու, որովհետև ստեղծվել են հենց Դալիի ձեռքով ստեղծած կաղապարների հիման վրա։ Քանդակ, գրաֆիկա, խեցեղեն 20-րդ դարի նշանավոր արվեստագետների 260-ից ավելի աշխատանք է ներկայացված մինչև ապրիլի 26-ը ցուցադրության մեջ զգալի տեղ են գրավում Սալվադոր Դալիի գրաֆիկական աշխատանքները, դրանք արվել են Պիեր Արժիլեի համար։ Արժիլեն ուներ իր պատկերասրահը և կոնկրետ պատվերներ էր տալիս Սալվադոր Դալիին կոնկրետ շարքեր նկարազարդելու համար կամ կոնկրետ գրաֆիկական աշխատանքներ իրականացնելու համար։ Եվ իրենք 10 տարվա պայմանագիր էին կնքել, որի ընթացքում Դալիին մի քանի հազար գրաֆիկական աշխատանք է արել։ Ազգերի արվեստ հիմնադրամի նախագահ Ալեքսանդր Շադրինի 15 տարիների ընթացքում ստեղծած հավաքածուն է այն Դալիի քանդակների, նաև Պիկասոյի խեցեգործական աշխատանքների ամենախոշոր հավաքածուն է։ Մեծն Պաբլո Պիկասոն 1940-ական թվականներից տարվել է խեցեգործությամբ, ստեղծել է մեծ հավաքածու, որը կիրառել է իր կենցաղում։ Չի օգտագործել ավանդական միջոցներ խեցեգործության ոլորտում և կարելի ասել ինչ-որ առումով քանդակային բնույթ է տվել, քանդակային երանգ է տվել ձեռքով, ծեփման միջոցով, ոչ թե դուրկով է ստեղծել, այլ հենց ծեփման միջոցով է ստեղծել։ Դրա համար այդ իրաչափ քանդակային մտածողությունը նաև տեսնում ենք նրա խեցեգործական աշխատանքներում։ Յուրահատկությունը նաև նկարչի մտածողությունն է և այդ հյութեղ գունեղ վրսնահարվածներն են, ինքը կարելի ասել գեղանկարչությունը ստեղծել խեցեգործական աշխատանքների վրա։ Հայաստանի ազգային պատկերասրահ բերված Դալիի գործերի թվում են Ապոլիների, Լաֆոնտենի, Ռոնսարի երկերին նվիրված գրաֆիկական շարքերը, գրքային նկարազարդումները։ Հավաքորդը իր համար ընտրում է ամբողջական շարքեր, այսինքն նա ձեռք չի բերում մեկ կամ երկուական աշխատանք, այլ հնարավորինս ամփոփ և ընդարձակ շարքեր է ձեռք բերում, որովհետև երբ որ մենք տեսնում ենք աշխատանքները ամբողջական շարքի մեջ, ավելի տեսանելի է դառնում ամբողջ ստեղծագործական գործունեությունը, անհատի մտածողությունը։ Շուրջ 100 տարի առաջ Փարիզի բոհեմական միջավայրում հանդիպած իսպանացի մեծ նկարիչները երբեք համատեղ չեն ցուցադրվել, ավելի ավակ Պիկասոն Դալիի կատարելատիպներ, կրտսերի երևակայությունն ու տաղանդը մեծ Պիկասոն գնահատել էր առաջին հայացքից, սակայն մեկի անտանելի սնոբիզմի, մյուսի խոցված մեծամտության պատճառով նկարիչները խուսափել են առհասարակ բոլոր տեսակի շփումներից։ Այժմ մասնավոր հավաքածուների և հավաքորդի ստեղծած ցուցադրության կոնցեպտի շնորհիվ նրանք մեկտեղվում են աշխարհի տարբեր երկրներում, այդ թվում Հայաստանում։ Հերմինե Հակոբյան, Վրամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։